Դեկտեմբերի 6-ին Գարեգին II-րդ ամենայն հայոց կաթողիկոսն ընդունեց Ընդկաստան պրոթեզավորման մեկնած զինվորականների 5-րդ խմբին։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հոգևոր առաջնորդ Տեր Վրթանես Եպիսկոպոս Աբրահամյանը ներկայացրեց խմբի անդամներին, ապա վեհապար հայրապետը անձամբ տեղեկացավ նրանցից յուրաքանչյուրի առողջական վիճակի, Հնդկաստանում բուժման կուրսի և արդյունքների մասին։ Այս էլ որերորդ անգամ զինվորականների բուժումն ու պրոթեզավորումը հնարավոր է դառնում Մայրաթոր Սուրբ Էջմիածնի և Կալկաթայի Սուրբ Նազարեթ հայկական եկեղեցու աջակցությամբ և ջանքերով։ Ժամկետային զինծառայող Ռոման Սուքիասյանը գավառից է վիրավորվել 2016 թվականին Հադրութում։ Էռնան Բուժքույրը Ստեփանակերտի զինվորական հոսպիտալում է ծառայում։ Վիրավորվել է 10 տարեկանում Ստեփանակերտ քաղաքի ռմբակոծության ժամանակ։ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտի ռազմարվեստի ավագ դասախոս Արմեն Բայրամյանը երկու ոտքից զրկվել է 1994 թվականին, ընկերոջ կյանքը փրկելիս։ Նա վեհապար հայրապետին պատմեց Հնդկաստանում գերմանական բարձրակարգ կլինիկայում ստացած պրոթեզավորման, վերականգնողական շրջանում Կալկաթայի մարդասիրական ճեմարանում հոգևորականների սաների հետ ունեցած իր շփումների տպավորությունների մասին։ Երբ որ ծրագիրը բացվեց, ուրեմն մեզ հույսն է շնչեց, որ մեր հերթն էլ կգա, և այս ծրագրի շրջանակներում մենք է կօգտվենք, և ավելի հեշտությամբ, ավելի ջուրին կլինի մեր ծառայությունը զինված ուժերում, և ավելի շարունակական, սա շատ կարևոր է։ Իմ խորին շնորհակալությունը պետք է հայտնեմ վեհապարորը, այս ամեն ինչը բարձր մակարդակով հովանավորելու, կազմակերպելու Հնդկաստանի հոգևոր դասին, հայ սուրբի գլխավորությամբ, որովհետև ամեն բան ստեղծված էր, որպեսզի մենք զգանք ինչպես տանը, և պատահական չի, որ վեհապարհոր հետ խոսելուց ես ասացի, որ մենք ընտանիք ենք թողել, այո, մենք զգացել ենք այդ ընտանիքի հոգատարությունը, այդ ջերմությունը, այդ սրտացավությունը, այդ վերաբերմունքը։ Հայաստանից մեկնած ամեն զինվոր ջերմ և հոգատար վերաբերմունքի է արժանանում Կալկաթայի հայ համայնքի հոգևոր դասի կողմից։ Այնտեղ հնդկահայոց հոգևոր հովիվ Տեր Մովսես Վարդապետ Սարգսյանի հետ մեր զինվորներին դիմավորում և նրանց բոլոր խնդիրներով զբաղվում են Կալկաթայի Սուրբ Նազարեթ հայկական եկեղեցու վարչության խորհրդի ավական թամ Սունիլ Սուրեն Սոպթին և վարչության փոխատենապետ Սյուզան Ռուբենը։ Այս ծրագրի հանդեպ վեհապար հայրապետին նվիրվածությունն ու հետևողականությունն ավելի մեծ պատասխանատվություն է մեզ համար։ Հպարտ ենք, որ կարող ենք մեր ծառայությունները մատուցել հայ զինվորներին, և հավատացած ենք, որ նրանք վերադառնալուց հետո ավելի երջանիկ են զգում հարազատների, ընտանիքների հետ։ Մենք հպարտ ենք, որ ամեն անգամ վայելում ենք վեհապարի ներկայությունն ու ստանում նրա օրհնությունը։ Մեծ պատիվ է գիտակցել, որ կարող ենք ծառայել մեր հայրենիքին, նրա պաշտպաններին և եկեղեցուն։ Այս ծրագրի միջոցով փաստորեն մարդիկ նոր կյանք են ստանում։ Գարեգին II-րդ ամենայն հայոց կաթողիկոսի տնօրինությամբ Հնդկաստանի գերմանական բարձրակարգ կլինիկայում բուժվելու և պրոթեզավորվելու ծրագիրը կշարունակվի։ Հաջորդ խումբը կմեկնի Գարնանը, նախնական պայմանավորվածությամբ խմբի կազմում կընդգրկվի 6-10 զինծառայող։ Լուսինե Բալյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։